Դիզվարելիքի գործով Գևոր Քարությունյանին մեղադրանք առաջադրելը միտված է եղել հասնել Սերժ Սարգսյանի նկատմամբ քրեական վարույթ հարուցել ու դատական ճառում ասաց Հարությունյանի պաշտպանը։ Սերգո Կարապետյանի ասածը նաև, որ Գևոր Քարությունյանը Սերգո Կարապետյանի ուղղորդած եղանակով անուղղակի մեղադրել Սերժ Սարգսյանին, ասել, որ նախարար իրեն ասել է, որ նախագահականից ցույցում կա ծրագիրը քրեջ ստուգման հետ իրականացնելու։ Ափսոսում ենք, որ հնարավորություն չունեցանք Սերգո Կարապետյանի հարցեր տալու դատարանում։ Դատարանում այդպես էլ չափածուցվեց Հարությունյանի մեղքը գործը ըստ Հարությունյանի պաշտպանի Շինծուի։ Քրեական գործով առանց ապացույցների մեղադրական դատավճիռ արձակվելու դեպքում միանշանակ այն հակասելու է նաև մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 6-րդ հոդվածով մեղադրյալի համար իրաշխավորված արդար դատարկության իրավունքին, ավելի հանգեցնելու է դրա խախտումը, իսկ դատավճիռը լինելու է ընդամենը նախաքննության փուլում անձի իրավունքների խախտումների օրինականացման միջոց։ Բարսեղ Բեգլարյանը որևէ մեկի գույքը չի հափշտակել, ինչպես պնդում է մեղադրող կողմը, օրենքի շրջանակում Բեգլարյանին սեփականության իրավունքով պատկանող ֆլեշ ընկերությունը մասնակցել է դիզվառելիքի մատակարարման մրցույթին ճանաչվել հաղթող։ Համիջելի փաստ է, որ մեղադրանքի հիմքում դրված 459 միլիոն դրամը ֆլեշ ընկերության կողմից վաճառված դիզելային վառելիքի դիմաց ստացված գումարի մի մասն է։ Ընդ որում, արդյունքի դատարան կարևոր է համարում հատկապես շեշտել, որ դիզելային վառելիքը վաճառվել է ոչ թե իրական դրույթից ավել գնով, այլ նույնիսկ ընկերության մանրակաց վաճառքի գնից ցածր գնով։ Նախկին գյուղնախարար Հանգուցյալ Սերգո Կարապետյանի նախաքննական իրար հակասող ցուցմունքները ըստ Բեգլարյանի պաշտպանի արժանահավատ չեն։ Գտնում եմ, որ Բարսեղ Բեգլարյանին վերաբերող հանցավոր առարկա բացակայում է, ամենայն կանխավորված հաղթահարող որևէ ապացույց չի հաստատվում որևէ եղանակով Բարսեղ Բեգլարյանի միջամտությունը գույություն չունեցող հափշտակությանը և ընդհանրապես ծրագրի շրջանակներում մատակարարի ընդրության։ Դատական հաջորդ նիստին եզրափակիչ ճառով Սերժ Սարգսյանի պաշտպանները հանդես կգան։ Արմեն Հովակիմյան, Գևոր Դարբինյան, հրավեր։